Որքան մոտենում է Գյումրիի քաղաքապետի ընտրության օրը, այնքան կրքեր է քաղաքում, որ բոկվում են։ Եվ կարելի ասել, ավանդաբար աղմկահարույց միջադեպերը կապվում են գործող քաղաքապետ Վարդան Ղուկասյանի անվան հետ։ Օգոստոսի 24-ին տեղի ունեցած հերթական վիճաբանության և ծեսկրտուքի ժամանակ նաև կրակոցներ հնչեցին։ Եվ Շիրակի մարզի դատախազի ցուցումով հարուցվեց քրեական գործ քրեական օրենսգրքի 258 հոդվածի հատկանիշներով. խոլիգանություն, ապօրինի զենք, ռազմամթերք ձեռք բերելը, կրելը, պահելը։ Փաստինֆո գործակալության տեղեկացմամբ այս գործով արդեն ձերբակալված կա, և դա Վարդան Ղուկասյանի անվտանգությունն ապահովող անձանցից Հարություն Համբարյանն է։